Every Dance Studio-ն 10 տարեկան է։ 10 տարի առաջ ստեղծվեց մի գաղափար իմ եւ Սարգիսի կողմից ստեղծել դպրոց, որտեղ երեխաները կարող են սովորել բազմաժանր պարաոճեր։ Այո, 2016 թվականին ստեղծվեց Every Dance Studio-ն։ Ինչու հենց Every Dance Studio, մի փոքր կբացահայտեմ մեր անվան գաղտնիքը։ Plié, relevé. Три, четыре. Իջացրեցինք հավասար։ Every ամեն, dance պար, ամեն պար։ Մեր գաղափարն էր ստեղծել մի մթնոլորտ, որտեղ երեխաները ամեն պարաոճ կսովորեն։ Եկեք 10 տարի հետ գնանք։ Այն ժամանակ մենք ունեինք շատ քիչ սաներ, 2, 3, 4 մոտավորապես։ Իսկ այժմ ունենք հարյուրավոր սաներ եւ 11 մասնաճյուղ։ Հայտ, ժպիտ։ Ես շնորհակալ եմ մեր սաների ծնողներին այն վստահության համար, որը որ իրենք են մեզ տվել ու իրենց վստահության շնորհիվ մենք այսօր ունենք այն, ինչ ունենք։ Եվ իհարկե մեր պարուսույցներին իրենց քրտնաջան աշխատանքի, պրոֆեսիոնալիզմի համար, որովհետև եթե իրենց մոտեցումը չլիներ պրոֆեսիոնալ աչքով, բնականաբար չէ լինի այն արդյունքը, ինչ հիմա մենք ունենք։ Ես իմ օրվա մեծ մասը անցկացնում եմ իմ սիրելի միջավայրում, պարային միջավայրում։ Ես իմ օրը չեմ պատկերացնում առանց այս հրաշքների։ Մի հատ խնդրում եմ, նայեք ինչ սիրուն են ու յուրաքանչյուր խումբ այսպես գեղեցիկ մտածված հագուստից, մազերից, ամեն ինչից դետալ առ դետալ իրենց համար մտածված է եւ այս ամենի մեջ կա մեծ սեր։ Առաջ։ Ես։ Երեք, չորս։ Այս 10 տարիների ընթացքում հասցրել ենք ունենալ մեծ հաջողություններ, հաղթանակներ, մեծ բարձունքներ։ Բազմաթիվ տեսահոլովակների մեջ ընդգրկվել են մեր սաները։ Մեզ համար շատ կարևոր է, բացի պարասրահի փորձերից զատ, երեխաներին հնարավորություն ընձեռել համերգներին մասնակցելու, տեսահոլովակների, երկրից դուրս մրցույթներ, այսինքն մեզ մոտ ամեն բան շատ ակտիվ է։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելի Everydance-ցիներ։ Ցանկանում եմ մեր ճանապարհը երկարատև լինի։ Տոնենք 20-ամյակը, 25-ամյակը, 30-ամյակը եւ այսպես շարունակ։ Շնորհավոր։ Գլուխը կողք, հետ պորդեբրա, բացի ձեռքը, բացի ձեռքը։ Ողջույն, ես Սոնա Գևորգյանն եմ, Everydance Studio-ի պարուսույց։ Բարձրացանք, չորրորդ դիրքով անցում, up break, հետ։ Այս տարի Everydance Studio-ն տոնելու է իր 10 ամյակը։ Այդ 10 տարիների ընթացքում 6 տարին մենք միասին ենք անցել մեր ճանապարհը։ Եվ 6 տարիների ընթացքում այդ անցած ճանապարհը այնքան լի էր, թե ուրախություններով, թե հաջողություններով, թե ճգնաժամերով, թե դժվարություններով եւ թե ամենակարևորը հաղթանակներով, որ դա ուղղակի բառերով նկարագրելու չէ։ Այն մեծ սերը, ջանքերը եւ օր օրի աշխատանքը, որ կատարվում է մեր դպրոցում, այսօր դուք դա վայելում եք։ 3, up break։ Նորից։ Ուզում եմ շնորհավորել մեր սիրելի ընկեր Սարգսին, ընկեր Մանեին մեր դպրոցի 10 ամյակի կապակցությամբ։ Իրենց մեծ սիրո շնորհիվ է, որ մենք այսօր ունենք այս հրաշալի երեխաներին, որոնց ունենք հնարավորություն կրթելու եւ տալու հնարավորինս։ Մոտ գնա մի քիչ։ Իջացիք ոտքերով, раз, стоп։ Ընկեր Սոնա, ի՞նչ է ձեր համար Everydance Studio-ն։ Եթե մեկ բառով ասեմ ինչ է Everydance Studio-ն ինձ համար, ապա կասեմ, որ ընտանիք, մի մեծ ընտանիք, որտեղ որ բոլորս օր օրի զարգանում ենք, փորձում ենք անել լավագույնը մեր երեխաների համար։ Աջ, ձախ, աջ միշտ ապի, ձախ։ Այստեղ նրանց տալիս ենք ոչ միայն պարային գիտելիքներ, պարային կրթություն, այլ մեզ համար առաջնահերթ է, որ նրանք մեծանան լավ մարդ եւ լինեն առաջինը լավ ընկերներ, քանի որ միշտ ասվում է, որ ձեր ընկերասիրությունը առաջին հերթին երևում է բեմում եւ դա տեսնում են բոլորը։ Առաջին հերթին պետք է լինեք լավ մարդ, հետո նոր լավ պարուհի եւ հետո նաեւ լավ պարուսույց։ Բացվի, բացվի, բացվի։ Սպասի։ Շնորհավոր տասնամյակդ, սիրելի Every Dance Studio։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ հնարավորություն այս ընտանիքի մի մասը լինելու։ Նորից։ Ներքև, 1, ուղղվեցինք, 3, 4։ Ստոպ։ Բացվեց։ Դուք գիտեք, ես իրենց ինչքան շատ եմ սիրում, աննկարագրելի։ Մի քիչ շատ եմ տանջում, բայց լավ եմ անում։ Պատրաստ, ձիգ։ Գնաց։ Հե, բարձր։ Ես գծի վրա կանգնի։ Գծերը պահեք։ Ողջույն, ես Արտյոմ Ասոյանն եմ, դասավանդում եմ Every Dance Studio-ում, երկու պարային ոճերում, break dance և hip hop, և նաև հանդես եմ գալիս որպես խորեոգրաֆ։ Ասեմ ինչ է Every Dance-ը ինձ համար։ Դա մի թթվածին է, որը որ ինձ շունչ է տալիս, որ ես կարողանում եմ ստեղծագործել, արարել և լիաթոք աշխատանք մատուցել բոլորին։ Ասեմ, որ մեզ մոտ մեծանում են և պարային սնունդ են ստանում բավականին շատ բալիկներ։ Ակտիվ, տես բաներ չանես։ Տեղերում։ Մենք նաև պատրաստվում ենք մեր մեծ մենահամերգին։ Մենք քրտնաջան աշխատում ենք, անընդհատ աշխատում ենք, որպեսզի ստանանք ամենալավը։ Հուսով եմ ձեզ բոլորիդ դուր կգա։ Մի խոսքով ես սիրում եմ բոլորիդ, սիրում եմ Every Dance-ը։ 1, 2, 3, 4, տեղերով։ Հետ գնա մի քիչ գև։ Իջանք, ի, քիք, ի, քիք։ Every Dance. Մենք քեզ շատ ենք սիրում։ Բարև ձեզ, ես Մարիամն եմ և շատ ուրախ եմ, որ եկել եմ Every Dance պարի ստուդիան։ Խնդրում եմ, դուք էլ եկեք այս պարի ստուդիան, որտեղ այստեղ լիքը լավ պարեր ենք սովորել և ուզում եմ ես շնորհավորել Every Dance-ի կես ամյակը, 10 ամյակը։ Արի, գիտես, որ շուտով մեր մենք համերգին երկու պար ենք պարելու։ Հա, հուլիսի 20-ին։ Անհամբեր սպասում ենք։ Մենք շատ ենք սիրում պարել։ Ուրա! Լավ է, արի լավ։ Ողջույն, ես Մկրտչյան Անահիտն եմ, 9 տարեկան։ Ես արդեն 6 տարի է, ինչ հաճախում եմ Every Dance Studio-ի դպրոց։ Ես իմ դպրոցին ցանկանում եմ հաջողություններ և լիքը-լիքը մեծ բեմեր։ Ուրա! Ողջույն։ Ես Մարիան եմ, ես շատ եմ սիրում Every Dance Studio-ն, քանի որ նա ինձ լիքը հնարավորություններ է տալիս։ Ես շատ-շատ եմ սիրում պարել։ Ողջույն, ես Անի Միքայելյանն եմ։ Շուրջ 4 տարի արդեն հաճախում եմ Every Dance Studio։ Այստեղ մենք սովորում ենք տարբեր ազգի պարեր, նաև սովորում ենք դասական և հայկական։ Նաև ուսուցանվում է այստեղ հիփ-հոփ։ Ես շատ հաջողությունների եմ հասել, նաև նկարահանվել եմ շատ տեսահոլովակներում, նաև մենք ունեցել ենք մրցույթներ և շրջագայել ենք տարբեր երկրներում։ Ես շնորհակալ եմ Every Dance Studio-ին այս ջերմության և ընտանիքի մի մասնիկը կազմելու համար։ Սիրելի աշակերտներ, մաղթում եմ ձեզ անսահման շնորհաշատություն, նորանոր հաջողություններ և ստեղծագործական վերելքներ։ Թող ձեր աշխատասիրությունն ու նվիրումը ձեզ տանի էլ ավելի մեծ հաղթանակների, ձեզ բարձրացնի էլ ավելի մեծ բեմեր։ Իսկ մենք հպարտությամբ հետևենք ու ասենք. նրանք մեր Everydance-ի սաներն են։ Ողջույն։ Երբ 10 տարի առաջ ես եւ Մանեն ստեղծում էինք այս հրաշալի դպրոցները, շատ էինք մտահոգվում, որ երեխաները ստանան բավարար գիտելիքներ եւ ունենան խիտ եւ լավ ծրագիր, որով կարելի կլիներ մասնակցել ոչ միայն միջազգային մրցույթների եւ հաղթել, այլև նկարահանվել իմ հեղինակած երգերի տեսահոլովակներում։ Պարել եւ էկրաններից այն կողմ մարդկանց փոխանցել էսթետիկ հաճույք։ Այո, այսօր հպարտորեն կարող եմ ասել, որ մենք հասել ենք Everydance-ի այն գաղափարախոսությանը, որը ինքներս ենք ստեղծել։ Շնորհավոր 10-ամյակդ, Everydance։